Ինչ բարև ձեզ հարգելի մասնակիցներ, մենք շարունակում ենք մեր վեբինարների շարքը բիզնեսն դեմ COVID-19-ն։ Ինչպես գիտեք, բազմաթիվ խորհրդատվական կազմակերպություններ եւ անհատ խորհրդատուներ միացել են այս նախաձեռնությանը եւ օգնում են մեզ ձեզ համար կազմակերպել հետաքրքիր քննարկումներ, վեբինարներ, որպեսզի օգնենք ձեզ որպես գործարարներ հիմնականում ել ավելի արագ կողմնորոշվել այս բարդ իրադրության մեջ եւ Քայլեր ձեռնարկել, որպեսզի կարողանանք արդյունավետ դուրս բերել ձեր բիզնեսը այս իրավիճակից։ Այսօր խոսելու ենք սնանկության վտանգից։ Մեր վեբինարավարը TK & Partners-ի գործընկեր Ալեքսանդր Խաչատուրյանն է, իրավաբան, վստահ եմ շատերը շատ լավ ճանաչում եք Ալեքսին, ողջույն Ալեքս։ Ողջույն բարև ձեզ, բոլորին բարև։ Մենք այսօր կունենանք Ալեքսից ներկայացում պրեզենտացիայի տեսքով, որի ընթացքում ես ձեզ կխնդրեմ դուք ձեր պանելի վրա կտեսնեք Q&A բաժինը, որտեղ կարող եք ձեր հարցերը ուղղել, որոնք որ կուտակվեն, իսկ ներկայացումից հետո Ալեքսը կանդրադառնա նաև ձեր հարցերին եւ կփորձենք տալ հարցերի պատասխան։ Մենք ունենք մոտավորապես 1.5 ժամ այս վեբինարի համար հատկացված, հետեւաբար ինչու՞ եմ, եթե ունեք կարևոր հարցեր, ի սկզբանե ներկայացրեք հարցերը, որպեսզի մենք հասցնենք դրանց անդրադառնալ։ Շատ լավ, սկսեմ։ Այո, հենց հիմա բացեմ նյութը ու սկսենք։ Գնացինք։ Շատ լավ, ողջույն բոլորին նորից, որ բոլորդ առողջ եք, իսկ ով որ հիմա անցնում է այսպես կոչված COVID-ի փորձություններով, ես ուսամ, որ դուք շատ արագ կապակինվեք եւ մենք բոլորս այսպես ասած պատերազմը անհասկանալի կհաղթահարենք առանց լուրջ վնասների եւ նոր հնարավորություններով եւ դասերով։ Մի քանի բանի համար պետք է նախապես ներողություն խնդրեմ։ Առաջինը պետք է ներողություն խնդրեմ տեսքիս համար, որովհետեւ դեզայն շատերին ձերևի տեսել են շապիկովի փողկապով։ Սա բացառություն է, որովհետեւ ես հիմա գտնվում եմ ոչ թե Երևանում, այլ Երևանից դուրս եւ ճիշտ ասած վերցել եմ միայն այն հագուստը, որը որ պետք կլիներ այլ հավասար պայմաններում ապրելու համար, այլ ոչ թե ելույթներ ունենալու, այնպես որ ներողություն եմ խնդրում դրա համար։ Երկրորդը, հնարավոր է կապը շատ լավը չլինի դրա համար, ելեմ եւս ներողություն խնդրում, գտնվում եմ Դիլիջան քաղաքում, չնայած երահրաշալի եղանակի ինտերնետը ստեղ հլը ոչակի խնդիրներ ունի, հուսամ որ այդ մասով որևէ խնդիր չեմ ունենա։ Հիմա այսօր կպատմեմ մի գաղափարի կամ մի թեմայի մասին, որի մասին շատերը դերևի լսել եք կամ արդեն ունեցել քննարկել, բայց սովորաբար import business միջավայրում աշխատելու ցույց է տալիս, մենի հետ խոսում ես, օգտագործում ես ցանկության եզրույթ ընդհանրապես, դա իր համար ոնց որ մի զավեշտ լինի, ինքը երբեք չի մտածում, որ ցանկություն եթե իրանկատման որևէ ձևաչափով պետք է կիրառվի։ Ասեմ, որ դեղ լուրջ փիլիսոփայական խնդիր կա, որի բնականաբար մեղավորը միայն բիզնես միջավայրը չի, մեղավորը նաև օրենսդիրն է, մեր աղեղավորը այդ օրենսդրական օրենքի կիրառողներն են, որտեղ կան երկրներ, որտեղ որ սնանկությունը եւ սնանկության պատանգի ինստիտուտը, որի մասին ավելի մանրամասն կխոսեմ, նրա համար է, որ բիզնեսը վերականգնվի, շարունակի իր գոյությունը այդ բարդ ժամանակներով անցնի, այլ ոչ թե լուծարվի։ Մենք թերևս ավելի հաճախ սնանկության մասին խոսելի, խոսման մասին, դա պայմանավորված առաջին հերթին դոմինանտ վիճակագրությամբ, որովհետև Հայաստանում սնանկության process-ների մեծ մասը ավարտվում են լուծարման գործընթացով, դրա մասին կարող առանձին խոսել, թե ինչու է դա այդպես։ Հիմա 2016 թվականին սնանկության մասին օրենքում կատարվեցին մի շարք փոփոխություններ, որոնց նպատակը հետևյալն է, որ բիզնես միջավայրը պրակտիկան ցույց է տալիս հետևյալը, որ իրականում միշտ չի, որ սնանկությունը, հենց ինքը սնանկության process-ը ամենարդյունավետն է, եւ դեպքեր կարող են լինել, երբ որ ընկերությունը գիտակցելով, որ ապագայում շատ մոտակա, իրենք կարող են իրենց կանխատեսելներով հասկանալ, որ կհայտնվեն սնանկության եզրին, իրենց պետք է որոշակի օրը դրական մեխանիզմ, որով որ իրենք կարողանան, այսպես ասած, ստանալ այդ pause-ան կամ այդ նոր շունչը, բիզնեսը նոր ռելսերի վրա, այսպես ասած, դնելու, նոր շունչ քաշելու եւ առաջ գնալու։ Դրա համար բնականաբար պետք է այլ հավասար պայմաններում բոլոր կրեդիտորների համաձայնություն, այսինքն եթե մենք ոչ օրենսդրական սցենարով, ոչ օրենսդրական սցենար դիտարկենք,
բիզնեսմենը գործարարը պետք է գնար խոսեր բոլոր իր գործընկերների հետ, կրեդիտորների հետ, եւ կրեդիտորների հետ պայմանավորվեր, որ կրեդիտորները համապատասխան գործընթացներ չսկսեն բիզնեսի նկատմամբ եւ բիզնեսին թողեն որոշումի քաշի։ Բայց դեռ մի հատ հոգեբանական խնդիր կա, որը որ ես վստահ եմ դուք խաղերի տեսությունից, եթե որոշակիորեն խաղերի տեսության հետ եթե որոշակիորեն շփվել եք, դա կոչվում է անգլերեն prisoner's dilemma, այսինքն բանտու նստածների դիլեմմա։ Ու իմաստը դրա կայանում է նրանում, որ երկու հանցագործի, որոնք նույն հանցագործությունն են կատարել, միասին են կատարում, վերում են ու երկու տարբեր խցում են նստածնում այդ խցը ու սկսում են իրանց հետ առանձին խոսել, ու երկուսն էլ մտածում են հիմա, ու երբ որ քնիչը մոտենում է իրենց, իրանց յուրաքանչյուրն ասում է, եթե դու առաջինը պատմես ինչ ա եղել, ապա քեզ ավելի ցածր պատիժ կտամ, ավելի քիչ պատիժ կտամ, քան քո ընկերոջ։ Ու դու այդ ժամանակ մտածում ես հետևելի մասին. Հիմա ես որ ասեմ, ես կշահեմ, բայց կդավաճանեմ ընկերոջս, եթե ես չասեմ, ինքն էլ չասի, ապա մենք երկուսս հավանաբար կշահենք, որտեղ ոչինչ չեն ապացուցի, բայց եթե ինքը ասի, ես չասեմ, ապա ինքը կշահի, ես երկար կնստեմ, թե քուզ եւ ընկերս դավաճան դուք։ Դա նույնն էլ, այսպես ասած, այն դեպքն է, երբ որ մի քանի կրեդիտոր առնչվում են բիզնեսի հետ, երբ որ տանկացած կրեդիտոր մտածում է, ես հիմա այն գործիքակազմում ունեմ մի քանի հնարավորություն, չգիտեմ, բռնական ձել գույքը վիրացնել, սկսել դատական գործընթաց կամ կալանքներ դնել եւ այլն, եւ իրականչուր բիզնեսներ այն ամենից այդ prisoner's dilemma-ի այսպես կոչված լոգիկայով սկսում են մտածել, արդյոք ես առաջինը գործողությունը ձեռնարկեմ թե չէ։ Ընդ որում ձեզ ասեմ, որ օրենսդրական մեխանիզմները հենց այնպես են կառուցված, որ այլ հավասար պայմաններում առաջին ամենաշատն է շահում։ Վերադառնալով այդ սրանկության ինստիտուտին մասնավորապես, մենք հասկանում ենք, որ սրանկության ինստիտուտը երբեմն այդ prisoner's dilemma-ի հարցը կարգավորելու հնարավորություն ունի, որովհետև միշտ չէ, որ բիզնեսը կարողանալու է գնա իր բոլոր գործընկերների հետ պայմանավորվել։ Միշտ ընդ որում ասեմ, ձեզ դեպքեր կան, երբ որ գործընկերը իրավունք չունի ձեր հետ պայմանավորվել, օրինակ հարկերի մասով, հա, տուրքերի մասով եւ կամ ինչ-որ այլ պարտադիր վճարների մասով, երբեմն շատ դժվար է գործընկերոջ հետ, պետական մարմնի հետ պայմանավորվել, որ խնդրում են ինձ մորատորիում տվել կամ ես ամսվա հարկերը կամ ահն կամ ինչ ուրիշ մի պարտադիր վճար չկատարեմ կամ լիցենզիոն վճար։ Դա երբեմն օրենքով արգելված է եւ ուղղակի գործընկերը չի կարողանում դա անել։ Հիմա ինչ տեղի ունեցավ 2016 թվականին սնակցության մասին օրենքում փոփոխություններ կատարվեցին եւ ներդրվեց այսպես կոչված սնակցության վտանգ ինստիտուտը, որը կարևոր մի հատ բան պետք է ասեմ, որ սնակցության վտանգը նախորդում է սնակցության գործընթացին, այսինքն սնակցության վտանգը, հիմա մենք դրա մասին մանրամասն խոսենք, ինքը ստեյության ինչ է անում, ինքը հնարավորություն է տալիս սուբյեկտին կիրառելու իր վճարանակությունը վերականգնելու է ֆինանսական դրությունը բարելավելու ուղված որոշակի միջոցառումներ, որոնցից մեծ մասը դա այսպես կոչված մորատորիումն է, այսինքն դու ստանում ես մորատորիում, դու ստանում ես հնարավորություն որոշակի ժամանակ չվճարել հարկեր, դուքեր, չգիտեմ, բանկերին տոկոսներ, մարգումատ եւ այլն եւ այլն, բայց դա պետք է այսպես կոչված համեմատ լինի ֆինանսական առողջացման ծրագրով, այսինքն պետք է դատավորին համոզել, դատարանին, որ այս ֆինանսական առողջացման ծրագիրը ըստ էության հնարավորություն ատալու իրականում վերականգնել բիզնես։ Երկրորդ պարտադիր չէ, որ լինեն սրանցքան հատկանիշներ, այսինքն շատ կարևոր է, որ մենք ընդամենը կանխատեսենք այդ հատկանիշները, բայց ոչ թե դրանք լինեն։ Հիմա դրա մասին ավելի մանրամասն խոսենք, ավելի շատ խոսում ենք հավանականության մասին։ Եթե հնարավոր է սլայդը կերպ չփոխեք։ Ինչ է մեզանից ուզում սանկցիա մասին օրենքը։ Ես փորձել եմ նաև սպարզեցնել, չնայած եթե շփվել եք իրավաբանների հետ, ապա իրավաբանները ամենալակոնիկ այսպես ասած մասնագիտությունը չունեն, դրա համար փորձել եմ նաև սպարզեցնել, բայց կոնցեպտուալ ինչ է մեզ պետք։ Մեզ պետք է երկու բանից որևէ մեկը։ Մեզ պետք է, որ մենք համապատասխան կանխատեսումներով մեր համար ակնհայտ լինի, որ պարտապանի է, այսինքն մեր ընկերության պարտավորությունները գերազանցելու են պարտապանի, այսինքն մեր ակտիվների արժեքը։ Օրենքով սահմանված նվազագույն աշխատավարձի 1000 ապատիկի կամ ավելի չափով, այսինքն 1 միլիոն դրամ։ Ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է, որ մենք կանխատեսում ենք, որ մեր գործընկերներից որևէ մեկի մենք 1 միլիոն եւ ավել դրամ պարտականություն ունենք, կունենանք, եւ մեր ակտիվները, ակտիվների արժեքը բավարար չէ դրա համար։ Երկրորդ սցենարը, հիմա ամեն մի այսպես ասած կոմպոնենտի մասին առանձին կանխոսենք։ Երկրորդ սցենարը դա համապատասխան կանխատեսումներով մեր համար ակնհայտ է դառնում, որ մեր հանրային իրավական դրամական պահանջներով կատարման ենթակա պարտավորությունները գերազանցելու են մեր ակտիվների արժեքը։ Հանրային իրավական
դրամական պահանջները, բոլորս լավ տեղեկ ենք, դրանք հարկերն են, տուրքերն են, վարչական տուրերի չափերն են։ Մենք ինչ է սա նշանակում, եթե նորից անդրադառնանք այս համանանը, ինչպես նշեցի նախորդ սլայդի քննարկման ժամանակ, մեզ ընդհանրապես պետք է, որ մենք ունենանք համապատասխան կանխատեսումներ։ Համապատասխան կանխատեսումները դրանք պետք է լինեն հիմնավորված, փաստաթղթավորված, պետք է հիմքում դրված լինի ինչ-որ վիճակագրություն, մեր վիճակագրությունը, շուկայի վիճակագրությունը, մեր կանխատեսումները, ընդհանուր կանխատեսումները, չգիտեմ, մեր ոլորտում ասոցիացիաների կանխատեսումները, կենտրոնական բանկի կանխատեսումները, եթե դա օրինակ պայմանական արտադրության հետ է կապ, հասկանում տնտեսական աճի հետ է կապ։ Այսինքն մենք պետք է ունենանք հիմնավոր կանխատեսում առայն, որ մեր մոտ առաջանալու է խնդիր, լինելու է խնդիր։ Երկրորդը, որ շատ կարևոր կոմպոնենտ, այսպես կոչված պարտապանի ակտիվների արժեքին հղում կատարել։ Գերազանցելու են պարտապանի ակտիվների արժեքը։ Ինչ է պարտապանի ակտիվների արժեքը։ Շփվելով Հայաստանում շատ բիզնեսների հետ, ես հասկացել եմ մի բան, որ մեր բիզնեսների գերակշիռ, հատկապես փոքր և միջին, շատ հաճախ չեն ունենում ֆինանսական հաշվետվություններ։ Խոսքը հարկային հաշվետվությունների մասին չի, խոսքը ֆինանսական հաշվետվությունների մասին։ Որտեղ ֆինանսական հաշվետվություններն են հաշվետվությունները, որտեղից մենք կարող ենք հստակ հասկանալ մեր ակտիվների արժեքը։ Ընդ որում, եթե մի քիչ ավելի հեռու գնանք, ապա ֆինանսական հաշվառման միջազգային ստանդարտներին համապատասխան, մենք մեր ակտիվների արժեքը մեր հաշվետվությունների մեջ, մեր հաշվեքշի մեջ պետք է արտացոլենք իրական գնով, իրական արժեքով։ Ինչ է նշանակում սա։ Պատկերացրեք, օրինակ անշարժ գույքի արժեքը 2019 թվականի դեկտեմբերին, եւ պատկերացնենք հունիսին կամ հուլիսին կամ օգոստոսին։ Ակնհայտ է, որ անշարժ գույքի արժեքի հետ որոշ տատանումներ փոփոխություններ տեղի պետք է ունենան, եւ անշարժ գույքի գինը իմ կարծիքով նույնը չի լինելու։ Հիմա մենք այդ ժամանակ պետք է հստակ պատկերացնենք, որոնք են մեր ակտիվները, որն է մեր ակտիվների չափը, եւ արդյոք այդ պարտավորությունը, որը որ մենք ստանձնել ենք եւ տեսնում ենք, որ չեն կատարելու, գերազանցում է 1 միլիոն դրամ։ Ըստ էության նույն բանն էլ հարկերի մասով, որը շատ ավելի հեշտ է կանխատեսել, բայց մենք եւս այս դեպքում պետք է ունենանք մեր ակտիվների արժեքի մասին հստակ մասնագիտական պատկերացում։ Մի կարևոր նյուանս, որ պետք է ստեղ նշեմ, որ մենք շատ լավ հասկանանք ինչ է սնանկության վտանգը։ Սնանկության վտանգը ըստ էության դա եւս լուծարվելուն չի տանում, եւ այդ գործընթացը լուծարվելու չի տանում, ինքը ֆինանսական առողջացման մասին է։ Դրա համար հատուկ է սլայդում նշել եմ տակը, որ դիմումին պետք է կծվի ֆինանսական առողջացման տեղը։ Ինչ է սա նշանակում։ Հետագայում ավելի մանրամասն կխոսենք, բայց սա նշանակում է հետեւյալը, որ դու որպես գործարար պետք է կարողանաք պատրաստել ձեր ֆինանսական առողջացման ծրագիրը, որը պետք է ունենա կանխատեսումներ, ունենա պատկերացումներ, թե ինչպես ենք մենք հաղթահարելու մեր բարդությունները, եւ դա պետք է լինի այսպես քուչված հստակ սահմանված առողջացման ծրագրում։ Դա ինչի է կարևոր նաեւ, որովհետեւ մենք շատ հաճախ մեզ անհրաժեշտ է լինելու, որ մենք ասենք, այս պարտավորությունը ես պետք է հետաձգեմ այսին ժամկետով, այս պարտավորությունը այսին ժամկետով, բոլոր լրացուցիչ ֆինանսավորում պետք է ներգրավեմ այսքան ու դրա համար պատարեմ այս x x x y ու z գործողությունները։ Եթե նարոն Գևորգ ջան հաջորդ սլայդին անցնենք։ Շատ լավ, մի քանի կարևոր նյուանս ժամկետների մասին։ Ընդհանուր առմամբ վստահ եմ, որ տեղի եք, որ սնանկությունը ընդհանրապես Հայաստանում շատ արագ գործընթաց չէ, կան ընկերությունները, որոնք օրինակ սնանկության կամ լուծարման գործընթացում են գտնվում տարիներով։ Ստեղ որոշակի առավելություններ ունենք, որովհետև դիմումը ներկայացնելու դատարան, մեն դատավոր ունի 1 ամիս ժամանակ, որպեսզի որոշում կայացնի եւ սնանկության վտանգի մասին որոշում կայացնի։ Այլ հավասար պայմաններում մեր ֆինանսական առողջացման ծրագիրը պետք է լինի ոչ ավել քան 36 ամիսը, կամ որոշակի բացառություններ, որոնց դեպքում մենք կարող ենք ենթադրել, եթե ճիշտ եմ հիշում, առնվազն եւս 36 ամսով, այսինքն ընդհանուր 72 ամսով մասը պատկա։ Եվ ըստ էության այս երկու ժամկետները պետք է իմանալ, դուք արդեն ինձ հիմա հասկացաք, որ սրանցան վտանգի գործընթաց նախաձեռնելը շատ արագ process է եւ պետք է ձեր տնային աշխատանքը կատարեք ու սկսեք արդեն դրա ֆինանսական հաշվետվությունները պատրաստել, խոսել հաշվապահների հետ եւ այլն, ակտիվների մասին պատկերացումներ կազմել եւ այլն, որպեսզի դրա արդեն դա գործընթաց արդեն կարողanak, այսպես ասած, ֆորմալ դիվիդ մտցնել։ Եթե կարողանք անցնել հաջորդին, գեյ
Շատ լավ. Որոնք են հիմնական հա առավելությունները սնանկության վտանգի։ Սնանկության վտանգը առաջին հերթին հնարավորություն է տալիս տնտեսվարող սուբյեկտներին խուսափելու սնանկության համար սահմանված ընդհանուր բարդ գործընթացակարգից։ Եթե մենք այսօր արդեն տեսնում ենք, որ մենք մի քանի ամիս հետո, մի քանի օր հետո, մի քանի շաբաթ հետո ունենալու ենք լուրջ խնդիր, որը մեզ տանելու է սնանկության եզրին, այսինքն մենք ունենալու ենք բոլոր այն հատկանիշները կամ հատկանիշներից մի քանիսը, որոնք որ սնանկության մասին օրենքով տանում են այսպես կոչված պարտադիր կամ կանոնավոր սնանկություն։ Մեզ դա հնարավորություն է տալիս խուսափել դրանից, այսինքն ավելի շուտ սկսել ընկերությունը բարդ վիճակից փրկելու գործընթացը և խուսափել այդ բոլոր բարդ պրոցեսներից։ Ընդհանրում ձեզ ասեմ, որ սնանկության օրենսդրության մշակման քաղաքականություններից քաղաքականության մեջ միշտ կա այսպես կոչված պայմանական կոնֆլիկտ։ Ու մենք ավելի շատ պաշտպանում։ Մենք պաշտպանում ենք բիզնեսին, որը հայտնում է սնանկության վիճակում, թե մենք պաշտպանում ենք կրեդիտորներին, արտատերերին։ Ուտեղ ես ձեզ ասեմ, որ օրենսդրությունները պատմականորեն, այսպես ասած, տատանում են, որ նույն հայկական օրենսդրությունը ինքը ժամանակի ընթացքում ուշակի տրանսֆորմացիայի է ընթացել։ Իմ անձնական կարծիքով միջև վերջերս սնանկության օրենսդրությունը ավելի շատ կրեդիտորների պաշտպանության նողված գործիք է, քան ոչ թե բիզնեսի։ Կան երկրներ, օրինակ Միացյալ Նահանգները, որը հստակ բիզնեսին պաշտպանող, այսպես ասած, սնանկության եզրին գտնվող բիզնեսին պաշտպանող օրենսդրություն ունի։ Դրանից էլ գալիս է նաև մեր ուշակյորեն հոգեբանական, այսպես ասած, վերաբերմունքը սնանկության գործընթացին, որ մենք սնանկության գործընթացը դիտարկում ենք ոչ թե որպես շանս նորից ինչ-որ մի բան անելու, այլ մենք դիտարկում ենք, որ ինչ-որ մի բանի ավարտն է, պրոստ ուղղակի պետք է, այսպես խոշված, այդ գործընթացի թերամորս արդյունավետ և հեշտորեն դուրս գա։ Սնանկության վտանգը հենց նրա համար է, որ ևս մեկ սիգնալ է, այսպես կոչված, քաղաքականություն մշակողի կողմից բիզնեսներին, ասելով, որ եթե դու կանխատեսում ես, որ դու խնդիր ես ունենալու, պետք չի սպասել, որ այդ սնանկության հաշկանիշները ձեր մոտ հայտնեն, գնացեք եւ նախաձեռնեք, եղեք ակտիվ եւ նախաձեռնեք այդ գործընթացը։ Երկրորդը, սնանկության վտանգի ինստիտուտը առաջնահերթ կերպով հնարավորություն կտա շատ պարտապանել խուսափել վերահաս սնանկություններին և կառավարչի աջակցությամբ հաղթահարել դժվարությունը վերադառնալ բնականոն գործ։ Սա արդեն ոնց որ կապված է որոշակիորեն նախորդի հետ, ինչպես նշեցի, սնանկության վտանգի կոնցեպտի կամ ինստիտուտի անկյունակարը դա ֆինանսական առողջացման ծրագիրն է։ Չկա սնանկության վտանգի գործընթաց, եթե չկա ֆինանսական առողջացման ծրագիր։ Մենք շատ լավ, շատ գրագետ, շատ պրոֆեսիոնալ պետք է պատկերացնենք ոնց ենք մենք մեր ընկերությունը այս վիճակից հանել։ Ընդ որում ստեղ ևս մի բան ասեմ, որ շատ կարևոր է դա իմ փորձից գործարարների հետ շփվելու։ Սա չպետք է լինի այսպես կոչված թուղթ ու գրիչի վրա ինչ որ մի հատ պարզունակ, հա, փաստաթուղթ, որտեղ որ դուք ավելի շատ ապավինելու եք ձեր փորձին տարիների եւ այլն, անշուշտ որը շատ կարևոր է, բայց այնուամենայնիվ ինքը պետք է այնպեսի ձևակերպում ստանա ֆինանսական առողջության ծրագիրը, որ երրորդ աչքի համար ևս համոզիչ լինի։ Մյուս առավելություն դա մատնանշված վարույթին բնորոշ շրջակունությունն է եւ անվտանգ ռեժիմը, քանի որ այն չի հանգեցնում պարտական տնտեսվարող սուբյեկտի լուծարման։ Եվս ասացինք, որ սա լուծարում չի ենթադրում սա հակառակը այդ հնարավոր լուծարումից խուսափելու շատ էֆեկտիվ համատաբար գործիք է, որը որ օրենսդիրը հատուկ նախատեսել է, որպեսզի բիզնեսը չսպասի միջև այդ օրհասական նեգատիվ առումով վատ իմաստով օրհասական բան։ Եթե հնարավոր է հաջորդ սլայդին անցնենք, եվս մի քանի առավելություն, սնանկության վտանգի ազդեցության ներքո գտնվող պարտապանին ֆինանսավոր միջակայացված անձանց պահանջների առկա առաջնահերթություն։ Ինչ է սա նշանակում, եւ սա եւս բիզնես միջավայրում տարածված այսպես կոչած գործիք է, երբ որ ընկերությունը, որը որ ֆինանսական առողջացման ծրագիր է նախաձեռնում եւ գնում է ինչ-որ մի ֆինանսավորից լրացուցիչ ֆինանսավորում է ստանում, այդ ֆինանսավորումը ունի առավելություն, առաջնահերթություն մյուս բաժների նկատմամբ, եւ դա հստակ ֆիքսում է ֆինանսական առողջության ծրագիրը։ Այսինքն այն վիճակը, այն գործընկերը, այսպես ասած, որը որ այդ նոր օթը ընկերությանը կտա, նոր հնարավորությունը ֆինանսական օթը, այսպես կոչված, ներուժ ընկերությանը կտա, ինքը կստանա առաջնահերթություն մյուս գործընկերների նկատմամբ։ Հաջորդ դասական վտանգի վարույթում տնտեսվարող սուբյեկտի գույքն է, եւ ակնհայտ է, որ սովորական սցենարում սնանկության վտանգի ժամանակ սնանկության գործընթացում նշանակում է կառավարիչ եւ ընկերության կառավարիչները, այսպես կոչված, իրանք որևէ կերպ ընկերության կառավարմանը չեն մասնակցում, այսինքն այն պահին, երբ որ որոշում է կայացող ընկերությունը սնանկ է,
սնանք ընկերությունը, ընկերության կառավարմամբ զբաղվում են կառավարիչները, պրոֆեսորները։ Մինչդեռ սնանքության վտանգի դեպքում սնանք ընկերության կառավարման զբաղվում է տնօրենը, ուղղակի սնանքության կառավարչի վերահսկողության ներքո։ Կան որոշակի գործարքների տեսակներ, որոնք սովորաբար հիմնականում կապված են ակտիվների օտարման հետ, երբ որ ընկերության տնօրենը պետք է գնա նախապես ստանալ սնանքության կառավարչի համաձայնություն։ Հակառակ դեպքում ընկերության տնօրենը ունի հարաբերական ազատություն և ինքն ընդամենը պետք է առաջնորդվի ֆինանսական առողջացման ծրագրով, որը հաստատվել է դատարանին։ Եվ վերջինը, բայց թեևս ամենակարևորը, դա այսպես կոչված մորատորիումն է, որովհետև օրենքը նախատեսում է, որ սնանկության վտանգի դիմումի բավարարմամբ և ֆինանսական առողջացման ծրագրի հաստատմամբ կասեցվում է պարտապան տնտեսվարող սուբյեկտների դրամական պարտավորությունների և վճարումների հաշվարկում, վճարում և կանցում, ինչը նա հնարավորություն է տալիս, այսպես կոչված, վերցնել այդ պաուզան և վերականգնում հասկանալ, թե ինչ ենք անում և փորձել ընկերությունը վերականգնել։ Եթե հնարավոր է, Գևորգ ջան, հաջորդ սլայդին անցնենք։ Ինչ անել։ Շատ կարևոր է, որովհետև մեզ շատ հաճախորդը շատ հաճախ հարցնում է, լավ, հիմա ես ամեն ինչ հասկանալ եմ, կամ մտածենք ասեմ, բայց ես ինչ պետք է անեմ, որ պատրաստվում եմ այդ գործընթացին։ Առաջինը դա մենք պետք է իրականացնենք ֆինանսական կանխատեսումներ։ Եվ պետք է հասկանանք, թե ինչ ենք անում, թե ինչի ենք մենք կարծում, որ մենք սնանկության հատկանիշներ կունենանք։ Բացի այդ, էլ պարտապան տնտեսարող սուբյեկտի ստանձնած պարտավորությունների և վերջինս պատկանող ակտիվների առարկների հարաբերակցությունը, այսինքն այն բանը, որը ես առաջին սլայդի մասին այն կտորները, այն հանգամանքները, որ առաջին սլայդում ներկայացնելուց խոսեցի, անպայման պետք է ունենանք համապատասխան հիմնավորված կանխատեսումները և պետք է պատկերացումներ ունենանք մեր ակտիվների մասին։ Հաջորդը, պարտապան տնտեսվող սուբյեկտի ֆինանսական առողջացման համար անհրաժեշտ է մենք պետք է հասկանանք, թե ինչ միջոցներ ենք ձեռնարկելու, որպեսզի տնտեսվարող սուբյեկտը ֆինանսապես առողջանա։ Դա ևս շատ լուրջ աշխատանք է մեզանից ակնկալում, որովհետև մենք պետք է հասկանանք, արդյոք մեզ օրինակ լրացուցիչ ֆինանսավորում պետք է, արդյոք մենք ինչ տիպի հետաձգումներ պետք է ակնկալենք մեր գործընկերներից, ինչպիսի հետաձգումներ վճարումների մենք պետք է տեսնենք կամ ներառենք մեր ֆինանսական առողջացման ծրագրում։ Էական աշխատանք է կարևոր, որ ըստեյության վերաբերվում է ապագային և ձեզանից տանելու է որոշակի ռեսուրս, որպեսզի դուք հասկանաք, ինչ է լինելու շուկան։ Ֆինանսական առողջացման ծրագրի մշակում և իրավաբանական մասնագետների ներգրավում, ինչպես ասեցի, տվյալները հավաքելուց հետո շատ կարևոր է պատրաստել գրագետ ֆինանսական առողջացման ծրագիր։ Իրականում խորհուրդը այն է, իմ փորձից կարող ասել, որ եթե իրավաբան ներգրավելու գումար չունեք, ապա ֆինանսիստ հաստատ պետք է ներգրավեք, հաշվապահ պետք է հաստատ ներգրավեք։ Չնայած իրավաբանի մասնակցությունը այս գործընթացի շատ կարևոր է, որովհետև իրավաբան այնուամենայնիվ այն սուբյեկտն է լինելու, այն անձն է լինելու, որ այս փաթեթը տանելու է ներկայացնի դատարան և փորձի ձևակերպել բացատրել։ Հիմա ամբողջ ընթացքը նրանում է, որ եթե իրավաբան այն այսպես սկզբից այդ գործընթացում ներգրաված չի եղել, չի կարողանալու համոզիչ դատավորին ներկայացնի, թե ինչի ընկերությունը արժանի է այսպես կոչված սնանկության վտանգի որոշմանը։ Եվ վերջում, բնականաբար, դատական ներկայացության ապահովումն է պարտապան տնտեսվարող սուբյեկտի շարի պաշտպանությունը։ Եվ այստեղ շատ բան չեմ կարող ասել, ձեր կողքին պետք է ունենաք իրավաբան, որը ձեզ օգնի այսպես կոչված պրոցեսի մեջով անցնել։ Մի քանի բան, որը ուզում էի ընդհանուր այսպես ասած գլոբալ առումով ասել, հիմա տեսեք, ես անընդհատ ձեզ ասում եմ նրա մասին, որ դուք պետք է ունենաք կանխատեսումներ, բայց այդ կանխատեսումները ունենալ այսօր ապագայի մասին շատ դժվար է, օրինակ ես եթե այսօր մենք կսկսենք դրա մասին խոսել, բայց ինչպես ասեցի, դա ստրանկության վտանգի պրոցեսի նախապատրաստվել, ինքնամեն որոշակի ժամանակ պահանջում և ժամանակի հետ որոշակի բաներ շտկվում, հա։ Օրինակ մենք մեկ ամ մեկ շաբաթ առաջ չունեինք որևէ մարմնի, թե պետական, թե միջպետական կանխատեսում Հայաստանի ՀՆ-ի մասին 2020 թվականին, արդեն այսօր է ծրագրերը կան։ 2-3 շաբաթ առաջ մեզ հայտնի չէին, թե կառավարությունը ինչ աջակցություն կցուցաբերի բիզնես միջավայրին այս կորոնավիրուսի պատճառով ձևորված տնտեսական ճգնաժամ։ Այսօր այդ մեխանիզմները արդեն հայտնի են։ Բանկերը, ձեր գործընկերները արդեն ցույց են տվել, որ իրենք պատրաստ են որոշակիորեն ընդառաջել, այսինքն նոր բաներ ենի հայտ գալիս, եթե նոր հանգամանքների հայտ գալու հետ զուգահեռաբար դուք պետք է այդ նոր հանգամանքները ինկորպորացնեք ձեր կանխատեսումների մեջ, և եթե դիտարկում եք սնանկության վտանգի ինստիտուտի կիրառումը,
շատ կարևոր է հենց ձեր անձամբ դերակատարությունը սրա մեջ, թե դուք ինչպես եք տեսնում ընկերության զարգացումը առաջ, ընկերության գոյատևում է զարգացումը առաջիկա մի քանի ամիսների ընթացքում։ Ինչպես ասեցի, իմ փորձը եւս ցույց է տալի, որ ընկերությունների մեծ մասը այս process-ին պատրաստված չի։ Ֆինանսական առողջացման ծրագիրը ինքնաբանալի որոշակի գործընթաց է, որտեղ որ մասնագիտական եւ հաշվարկման եւ հաշվարկների եւ ոչ թե այսպես կոչված թուղթուգրիչով շատ մակերեսային, այլ բավականին մանրամասն, բավականին մանրամասնացված, պրոֆեսիոնալ եւ բազմակողմանի, այսպես կոչված process պետք է դաներարի եւ այդ մեն ֆինանսական առողջացման ծրագիրը բոլոր այդ հնարավոր հարցերի պատասխանները պետք է տա։ Այնպես որ եւս մեկ անգամ հորդորում եմ, որ եթե դա չունեք, ապա սկսեք դրանից, սկսեք ձեր ֆինանսական հաշվետվություններ, իսկ եթե ունեք արդեն, ապա արդեն եւ դիտարկում եք ծառայության վտանգի ինստիտուտը, ապա անպայման դրա մասին մտածեք եւ սկսեք կանխատեսումներ անել, սկսեք այդ կանխատեսումների մեջ ներառել նոր այն ինֆորմացիան, որը որ ստանում եք։ Ես այսքանով կավարտեմ։ Եվ եթե հարցեր ունեք, հաճույքով այդ հարցերին կպատասխանեմ։ Շատ շնորհակալություն, Ալեքս ջան, շատ մանրամասն ներկայացման համար։ Այստեղ արդեն ունենք կուտակված որոշ հարցեր։ Շատ լավ, ես պետքա բացեմ դրանք, այո։ Հա։ Ես կարող եմ ընթերցել, եթե քեզ ավելի հեշտ լինի այդպես, կամ ինքդ կարող ես ընթերցել, ոնց նախ։ Դե, եթե մեր մնացած գործընկերները իրանք այդ հարցերը տեսնում են, իրանք չեն տեսնում, չէ։ Իրանք չեն, դե միգուցե դեպքում դու ընթերցես ու ես վարեմ։ Շատ լավ։ Հարց համար առաջին։ Բարև ձեզ, եթե ներքին հաշվետվություններ չունեմ, իրավական խնդիր կարող է ունենամ։ Շատ լավ։ Դասական այսպես կոչված հարցը, ներքին հաշվետվություն չունենալը ինքնին խնդիր չէ, եթե ներքին հաշվետվություն ունենալու պահանջ օրենքով ձեր նկատմամբ չկա։ Այսինքն եթե սա չկարգավորվող, այսպես կոչված մենք անվանում ենք բիզնես է, որը որ ներքին հաշվետվություններ ունենալ եւ ներկայացնելու որևէ պետական մարմնին կամ հրապարակելու պահանջ չունի, ապա դա այլ հավասար պայմաններով խնդրի չի, բայց ստեղից այլ հարցեր են առաջանում, օրինակ եթե ձեր ընկերությունը վճարել է դիվիդենդ, ապա ինչպես է ընկերությունը որոշել, թե ինչքան դիվիդենդ պետք է վճարի։ Որտեղ դիվիդենդ վճարելու համար առաջին հերթին անհրաժեշտ է պատրաստել հաշվետվությունները, տեսնել ինչքան է մեր զուտ շահույթը եւ այդ զուտ շահույթը հետո բաշխել։ Ես ձեզ ասեմ պրակտիկայում ինչ խնդիրներ կարող են առաջանալ։ Եթե ընկերությունը չունի ֆինանսական հաշվետվություն, կամ ունի ֆինանսական հաշվետվություն, դեպ չունի ֆինանսական հաշվետվություն, չի պատրաստել ֆինանսական հաշվետվությունը, եւ հետո վճարել է դիվիդենդ, եւ հետո պատրաստել է ֆինանսական հաշվետվություն, եւ տեսել է, որ իրականում այդքան դիվիդենդ չէր կարա վճարել, ապա ընկերության համար դա առաջացնում է հարկային հետևանք, որովհետեւ հարկային մարմինները սովորաբար հակված են դիվիդենդ չհամարվող եկամուտները, ասել որ դա հասարակ եկամուտ է եւ հետեւաբար հարկվում է այլ դրույքաչափով, ոչ թե օրինակ այսօրվա 5% դրույքաչափով, այլ չգիտեմ 20, 18, 23, 30 եւ քանի ես ինչքան տոկոս, այսինքն եկամտահարկի տրամաբանության տոկոս։ Ուստի ընկերության համար լուրջ խնդիրներ առաջանում։ Դրա համար եթե դուք մտադիր չեք ձեր ընկերությունից դիվիդենդ վճարել ինքներդ ձեզ եւ սովորաբար ոնց որ հայկական տրադիցիային համաձայն փոխառություններով եք ձեզ ձեր բիզնեսը ֆինանսավորում կամ ձեր գրպանը այսպես ասած ապահովում, ապա միգուցե հաշվետվություն չունենալը որոշակի ընթացքում ժամանակահատվածում կարող օգտակար լինի։ Իսկ եթե խոսքը գնում է սրանցան վտանգի մասին, ապա այդ հաշվետվությունները անշուշտ պետք է ունենալ։ Անդրում ձեզ ասեմ, որ դրա մեջ որևէ այդպես լրջագույն կատաստրոֆիկ բան չկա, ինքը անդառնալի որևէ բան չի, դուք ուղղակի պետք է ներգրավեք հաշվողների, ովքեր որ այդ ֆինանսական հաշվետվությունները ձեզ ծածեր համար կպատրաստեն։ Շնորհակալություն, հաջորդ հարցը, պրո բիզնես օրենսդրությունը սահմանելու դեպքում արդյոք չարաչարումներ չեն արվի ընկերությունների կողմից։ Կարծում եմ արդյունքում շատերը կօգտվեն այդ իրավիճակից եւ կրեդիտորները խնդրի առաջ կգանգնեն։ Տեսեք, ավելի շատ այս գլոբալ քաղաքականության հարցը, կարծում եմ որ ոչ, բացատրեմ ինչու, որովհետեւ միշտ կլինեն սուբյեկտներ, ովքեր որ կուզենան ինչ-որ մի բան չարաշահել։ Բայց ամբողջ խնդիրը նրանում է, թե որքան է ավելացված արժեքը պրո բիզնես օրենսդրություն ունենալու, եւ արդյոք մենք չպետք է պատրաստ լինենք վերաճքը փակել մի քանի չարաշահողի վրա։ Ես ձեզին փորձից ուղղակի ասեմ, որովհետեւ որոշակի ժամանակ նաեւ ոչ որպես իրավաբան եմ անցկացրել, անվստահության միջավայրում տնտեսություն զարգանալ չի կարող, եւ մենք ավելի շատ պետք է կենտրոնանանք այն սուբյեկտների վրա, ովքեր ոչ են շարաշահում, կան այն սուբյեկտների վրա, որոնք որ պոտենցիալ կարող են չարաշահել։ Եվ ի վերջո մենք ինքներս
միշտ մտա մենք ինքներս, այսինքն կան ինստիտուտներ, որոնք զբաղվում են այդ չարաշահողներով, թող այդ ինստիտուտները զբաղվեն չարաշահողներով, իսկ չչարաշահողները օգտվեն բոլոր այն բարիկներից, որոնք որ այդ օրը դրույթը իրան պետք է, ինքը պետք է լինի լավ բիզնես միջավայրում, առողջ միջավայրում ու աշխատի ու ստեղծի ավելացած արժեք, եւ բոլորովին չարաշահելու ցանկություն չունենա, եթե ինքը իմանա, որ չարաշահելը իր վրա ցանկություն ունի։ Ընդհանրապես մեր օրենսդրական պրակտիկայի տեխնիկա, օրենսդրության մշակման մեջ այդ հանգամանքը շատ իմ կարծիքով չափազանց գերագնահատված է, բա որ ինչ որ մեկը չարաշահի, դու չարաշահի։ Թող չարաշահի, թող իր ապա մարմինները չարաշահողներով զբաղվեն, բայց ովքեր որ չեն չարաշահելու, թող օգտվեն դրանից, որտեղ օրենսդրի համար կարևորը նրանք են, ովքեր որ չեն չարաշահելու, այլ ոչ թե նրանք, ովքեր որ չարաշահելու են։ Հաջորդին ասենք, Գևորգ ջան։ Մյութի վրա ես, Գևորգ ջան։ Ներողություն եմ խնդրում։ Հաջորդ հարցը ողջույն, որքանով տեղյակ եմ, սնանկության վարույթում կառավարչի վարձատրությունը որոշվում է ելնելով սնանկության հաշվին ուտկագրված գումարների ծավալից։ Արդյունքում կառավարիչները հիմնականում ձեռնպահ են մնում առողջության ճացման ծրագրերից եւ նախընտրում ակտիվների հնարինս արագ մոնետիզացիան։ Ինչպես է կարգավորվում սնանկության վտանգի վարույթում սնանկության կառավարչի վարձատրության հարցն այն համատեքստում, որ այս վարույթում կառավարչի գործառույթն առավել պրոակտիվ վարքագիծ է ենթադրում։ Ասում ձեզ, որ գլոբալ առումով ճիշտ է, սնանկության ընդհանուր սնանկության գործընթացում սնանկության կառավարչի դերակատարությունը շատ մեծ է եւ պրոբլեմներից պատճառներից մեկը թե ինչու ենք մենք ունենում այդքան շատ այդ չափ շատ ծառումներ, հենց նրանով է պայմանավորված, որ սնանկության կառավարչի վարձատրությունը շատ ավելի հստակ է եւ բարձ է եւ այսպես կոչած կանխատեսել է, քան երբ որ ֆինանսական առողջացում է տեղանում։ Իրավիճակը ստեղ այդպեսին չէ, որովհետեւ ստեղծալ լուծարման հնարավորություն չկա եւ ֆինանսական առողջացման ծրագիրն է փաստաթուղթը, որը նախատեսելու է այսպես կոչած փոխհատուցման չափը։ Եվ ամենակարևորը ձեզ ասեմ, որ ստեղ կառավարիչը ոչ թե պրոակտիվ է, այլ հակառակ ինքը ռեակտիվ է կամ ինքը ավելի շատ հետևողի, հա, դերում է, որտեղ ըստեյության ընկերության կառավարման զբաղվում է տնօրենը հիմք ընդունելով այն ֆինանսական առողջացման ծրագիրը, որը որ հաստատվել է դատարանի կողմից։ Դեպաբար սնանկության վտանգի համատեքստում այսպես կոչված անգլերեն օգտագործող perverse incentive, այդ սխալ ինսենտիվները չկան կառավարչի համար, որպեսզի ինքը ընկերությունը անպայման տանի լուծարման։ Հաջորդին ասենք։ Շնորհակալություն, այո։ Պարոն Խաչատրյան, իսկ ինչ եք կարծում, Հայաստանի Հանրապետությունում արդյոք կարող է լիարժեք գործել կամ կան արդյոք նախադրյալներ սնանկության վտանգի ինստիտուտի զարգացման համար։ Ուղղակի բանն այն է, որ Հայաստանի Հանրապետությունում տնտեսվարող սուբյեկտների մեծ մասը սնանկության վարույթ սկսում են նրա համար, որպեսզի խուսափեն պարտավորություններից, այլ ոչ թե առողջանան եւ շարունակեն իրենց բնականոն գործունեությունը։ Ըստ ինձ, ՀՀ-ում թե սնանկության վտանգի վարույթում եւ թե սնանկության վարույթի ընթացքում ֆինանսական առողջացումը գրեթե հնարավոր չի լինում իրականացնել պայմանավորված տարբեր պատճառներով։ Չեք կարծում, որ նախ պետք է փոփոխություններ կատարել գործող օրենքում, որոնք կնպաստեն նրան, որպեսզի տնտեսվարող սուբյեկտները ավելի շատ ձգտեն ֆինանսական առողջացման, այլ ոչ թե սնանկանալու եւ հնարավորինս պարտավորություններից խուսափելու։ Շնորհակալություն, շատ լավ հարց է, ուղղակի պատասխանս կլինի մի քանի կոմպոնենտ։ Ես իմ պրակտիկայում դեպքեր եմ ունեցել, երբ որ ընկերությունները լուրջ, այսպես ասած, աշխատանք են կատարել ֆինանսական առողջացման process մտնելու համար, բայց իրենց մոտ չի հաջողվել տարբեր պատճառներով։ Անշուշտ, այսպես այսօրվա օրենսդրական միջավայրը եւ սնանկության կառավարիչների մոտեցումները եւ կրեդիտորների մոտեցումները միշտ չէ, որ այսպես կոչված բարենպաստ պայմաններ են ստեղծում ֆինանսական առողջացումը կյանքի կոչելու համար։ Անկեղծ ասեմ, չեմ կարծում, որ ստեղ օրենսդրության խնդիր է, որովհետեւ բացի մի քանի տեխնիկական նյուանսներից, այլ մնացած առումներով չեմ կարծում, որ սնանկության օրենսդրության մեջ պետք է ինչ-որ լրջագույն փոփոխություններ կատարել, որպեսզի ֆինանսական առողջացում տեղի ունենա, այսինքն ավելի շատ գնան դեպի ֆինանսական առողջացում։ Կարծում եմ, այստեղ ավելի շատ դիտելիքի հարց է, այսինքն տենդենսը գնացել է մի քիչ այլտեղ, բնականաբար ասում եմ, որոշակի ինսենտիվներ, հա, որոշակի խթաններ կային, որոնք որ ավելի շատ ընկերություններին տանում էին դեպի լուծարում, կառավարիչներին տանում էին դեպի լուծարում, քան դեպի ֆինանսական առողջացում, բայց այսօր այս պայծառությամբ որքան տեղական ինստիտուտները արդեն
մի փոքր այլ կերպ են գործում։ Եվ ի վերջո ամեն ինչ իմ կարծիքով գալիս է մարդուց, եթե մարդ ուզում է ինչ-որ մի բան անել, իր մոտ ամեն միշտ դա կհաջողվի, ուրիշ բան թե արդյոք կան ցանկացողները դա այդ ճանապարհով գնալու։ Մի բան ասեմ ձեզ, որքան էլ որ զարմանալի չի, 2016 թվականից մեր տեղեկություններով մինչ օրս ոչ ոք սրանցյան վտանգի հայցադիմով չի մտել։ Դու դրա պատճառը որոշակյորեն բացատրելի է, որ մենք թե գլոբալ տնտեսությունը, թե որոշակյորեն Հայաստանի տնտեսությունը միջև այս վերջին տնտեսական ճգնաժամը, այսինքն վերջին մի ամիս, երևի ամիս ու կեսը, գտնվում էր շատ բարենպաստ պայմաններում և շուկան լավ տակացել էր, ոչ ոք սրանկության սրանկության մասին պես ակտիվորեն չէր մտածում և հետ հատկապես սրանկության վտանգի մասին, և միշտ փորձում էին լուծումներ գտնել, որոնց միջոցով կխուսափեն։ Այնպես որ ինչքան էլ որ ես լինելով իրավաբան այլ հավասարպանում գաղթագայթակղված չլինեմ ասելով եկեք օրենք փոխենք, այս անգամ պետք է ասեմ ոչ, եկեք օրենք չփոխենք, եկեք գործող օրենքները կիրառենք, այնուամենայնիվ ոնց էլ որ ինչպես էլ օրենքը փոխես, կիրառողից է կախված, թե ինչպես ինքը գործի, դատարանից, ծնակության կառավարչից, սուբյեկտից եւ այլն։ Անցնենք հաջորդին։ Անցնենք հաջորդը, ճիշտ ասած հարց չէ, այլ կոչ եւ անանուն մասնակցի կողմից է, խնդրեմ մի հատ եթե կարող ես դու կարդալ, ես վստահ չեմ կարիք կա մեկնաբանելու թե չէ, Ալեքս ջան։ Շատ լավ, ընդամենը բարձրացնենք արդեն։ Ոնց ճիշտ կգտնես։ Եկեք բարձրացնենք արդեն, որ եկեք ուրեմն ես կարդամ, նոր որոշենք, մեկնաբանում ենք թե չէ։ Ժողովրդը լրիվ թափանցիկ։ Հա, շատ լավ։ Որպես ընդհանուր մեկ շաբաթ առաջ սննկացման գործընթացից առողջացման ծրագրով վաղաժամկետ ավարտած ընկերության տնօրեն խորհուրդ եմ տալիս ձեզ ամեն գնով խուսափել սննկացման գործընթացից, վաճառեք ակտիվները, ակտիվորեն բանակցեք, բայց այդ գործընթացով մի անցեք, օրենք տանկատար է, ու եթե առանց դրա էլի հույս կա սննկությունից բարեհաջող խուսափելու, ապա առողջացման ծրագրով անցնելուց հաստատ կսննկացնեն։ Ցավում եմ, իհարկե հնարավոր են երևի այդպիսի բաներ, միգուցե խոսքը ոչ թե սրանկության վտանգի մասին, այլ սրանկության գործընթացի, որը բարդ պրոցես է, այսինքն շատ դժվարին, երկար և ընկերության տնօրենի, հա, կառավարչի կոնտրոլից դուրս գտնվող պրոցես է, այլ ոչ թե սրանկության վտանգի պրոցես, և եթե մենք ավելի շատ ապավինում ենք տնօրենի ակտիվությանը սրանկության վտանգում, ապա բնականաբար հասարակ սրանկության սցենարում առողջացման ծրագիրը ավելի շատ կախված է կառավարչից, միգուցե ցավում եմ, որ փորձը գործընկերոջ այդպես է, ճիշտ ասած, որքան հասկացած է խոսքը սրանկացման գործընթացի մասին, այլ ոչ թե սրանկության վտանգի, ու եթե ինձ փորձեմ ժողովրդավարական ձևով ասել, ժողովրդական, ապա սրանկության վտանգը դա այսպես ասած լայթ տարբերակն է սրանկության ընդհանուր, և սրանկությունը բազմաթիվ շատ բարդ բազմա, այսպես ասած, շերտ և բարդ process է, ու սրանկության վտանգը մի քիչ ավելի բարդ է։ Շատ լավ, շնորհակալ եմ մեկնաբանության համար։ Բարև ձեզ, շատ շնորհակալ եմ ինֆորմատիվ վեբինարի համար, մենք էլ շնորհակալ ենք, որ միացել եք։ Կարող եք ասել, ինչքանով է պետք գալիս իրավաբանի խորհրդատվությունը սնանկության վտանգի ժամանակ։ Իմ կարծիքով իրավաբանի խորհրդատվությունը պետք է, որովհետև այնուամենայնիվ կա այսպես կոչված որոշ կի խորհրդատվություն ստանալու խնդիր և իրավաբանական ֆորմալիզմ, և այդ երկու գործում էլ իրավաբանի օգնությունը պետք կլինի, հետո իրավաբանի օգնությունը նաև պետք կլինի ֆինանսական առողջացման ծրագիրը պատրաստելու ժամանակ, ուղղակի դու պետք է գտնեք այն իրավաբանին, որ այդ բոլոր գործընթացներից հեռու մարդ չէ, որովհետև ֆինանսական առողջացման ծրագիրը ինքնստեցյան իրավաբանական հետևանքներ առաջացնող փաստաթուղթ է, եթե դուք ուզում եք ինչ-որ մի բան հետաձգել, ապա առաջին հերթին իրավաբանը բոլոր այն փաստաթուղթերը ձեր ստուգ պայմանագրեր, ձեր գործընկերների հետ փաստաթուղթ պետք է ուսումնասիրի, որ հասկանա, թե ֆինանսական առողջացման ծրագրում դրանց հետ կապված ինչ ենք ֆիքսելու։ Հետևաբար, որքան հասկացա դուք շատ օպտիմիստ եւ այսպես պոզիտիվ չեք վերաբերվում իրավաբաններին, դրամը ձեզ համար պետք է ասեմ ցավոք սրտի, այո, իրավաբանի խորհրդատվությունը պետք է օգտվել, եւ հուսամ, որ այն իրավաբանը, որը ձեզ կօգնի այդ գործում, եթե դուք իրա կարիք ունենաք, այդքան վատ փորձություն ձեր համար չի լինի։ Շնորհակալություն։ Հաջորդ հարցը անգլերեն լեզվով է, ես հենց անգլերենով էլ կկարդամ։ What is the alarming debt equity ratio in case of asset light and heavy asset companies? I think they should differ. Asset light and heavy asset companies. Ճիշտ ասում իրականում, որովհետև
պատկերացրեք ենթադրենք IT ընկերությունները, թե IT ընկերությունները իրենք այսպես կոչված asset light ընկերություններ են, այն առումով, որ IT ընկերությունները իրենց բալանսներում շատ հաճախ շատ բան չեն ունենում ակտիվների տեսանկյունից, բայց իրենք շատ մեծ հոսքեր ունեն իրար կամ խորհրդատվություն, խորհրդատվական ծառայություն մատուցող ընկերություններ, հա, օրինակ ոնց որ մեր իրավաբանական գրասենյակ։ Իրականում մեր իսկական հիմնական երևույթը միակ ակտիվը դա մեր թիմն է, մնացած ամեն ինչը դա մեր թիմին, մեր թիմի համար աշխատանք կատարելուն օգնող ինչ որ գործիքներ են, որոնք որևէ արժեք չեն ունենում, այսինքն համակարգիչներ, չեմ սեղաններ, աթոռներ եւ այլն, եւ կան բնականաբար ընկերություններ, որոնք որ ավելի շատ asset heavy asset ընկերություններ, որտեղ գործարաններ, որոնք որոնք հաստոցներ եւ այլն, debt to equity ratio-ն դրա այդ տեսանկյունից պետքա, կարծում եմ, որ տարբեր պետք է լինի, բայց չգիտեմ որքանով է դասական վտանգի կոնտեքստում ակտուալ, օրինակ ֆինանսական կազմակերպությունների կոնտեքստում բնականաբար, այսինքն բանկեր, երբ որ նայում են ընկերություններին, նրանք debt to equity ratio-ն ֆիքսում, որպեսզի հասկանան արդյոք ընկերությունը գեներացնում է բավարար քեշ, որպեսզի իրան բարձր սպասարկի, հա, եւ երկրորդ հարցը հետեւյալն է, equity mass-ով որքան equity ունի սեփական ատերը, որը որ այսպես խոչված անգլերեն շատ լավ ծերմին կա, ոչ մի skin in the game, մաշկը խաղի մեջ ինչքան է, որովհետեւ եթե ես ընտրենք իմ ընկերությունում իմ ներդրումը լինի ընդհանուր իմ ակտիվների, չգիտեմ, փոքրիկ մասը շատ փոքրաքշի, ապա ես շատ հեշտորեն կհրաժարվեմ ընկերությունից եւ ընկերությունը կթողեմ, դրա համար սովորաբար փորձում են debt equity ratio fix-ել, որպեսզի ընկերության սեփական ատերերը այնուամենայնիվ հոգատար լինեն ընկերության նկատմամբ։ Շնորհակալություն։ Ինչքանով են մեր պատկան մարմինները տիրապետում IFRS-ին և հավելյալ audit ծախսի առաջացնի ընկերության համար, սա հավանաբար վերաբերում են ֆինանսական հաշվետվությունը։ Հաշվետվությունները պետք է նաև իրականացվեն։ Պատասխանեմ, ուրեմն պատկան մարմիններ հասկացությունը շատ այսպես կոչված line է, կան պետական մարմիններ, ովքեր շատ լավ տիրապետում են IFRS-ին, հա, օրինակ ես առնչվել եմ անձամբ կենտրոնական բանկի հետ, շատ իմ հաճախորդների կոնտեքստում, որտեվ կենտրոնական բանկի կողմից կարգավորող ընկերությունների, եթե ոչ մեծ մաս, ապա գերեք շուղ մաս IFRS հաշվետվությունները պատրաստում եւ ներկայաց հարաբերակում, այդ առումով կարող եմ ասել, որ իրենք տիրապետում են, պետք է շատ հստակ մեր տարբեր տարանջատում ունենալ audit-ի եւ IFRS հաշվետվություն պատրաստելու։ Դու կարող եք պատրաստել հաշվետվություն, բայց audit չանցկացնել։ Audit-ը լինում է այսպես կոչված երկու դեպքում, երբ որ պարտադիր օրենքով է պահանջվում audit, եւ երբ որ բաժետերեն են պահանջում audit, կամ ենթադրենք, չգիտեմ, մյուս գործընկերները, օրինակ վարկատուն կամ մեկ այլ գործընկեր, որը ասում է, որ դու պետք է audit անցած հաշվետվություն ներկայացնես։ Այլ հավասար պայմաններում IFRS հաշվետվություն ունենալը audit ինքնին չի պահանջում, դա ընկերության հաշվապահ կամ outsource հաշվապահ կարող ընդհանրապես պատրաստի այդ հաշվետվությունները ներկայացնի բաժնետերին, որ բաժնետերը դրա իմ ավրա տարեկան արդյունքներ հաստատեն եւ չորոշում ներկայացնեն դրանց իմ։ Շնորհակալություն։ Հարց, երբևէ կիրառվել է սնանկության վտանգը։ Ոչ, ինչպես նշեցի, սնանկության վտանգ մինչ օրս մեր տեղեկություններով չի կիրառվել։ Երևի բոլորը, ну, բարձա որոշակի ինստիտուտներ կան, որոնք որ ակտուալ են դառնում որոշակի հանգամանքներում եւ կարծում եմ, որ ցավոք սրտի որքան էլ դա այդպես չի, կարծում եմ, որ առաջիկա փուլում սրանկության ինստիտուտը եւս մեկ այսպես կոչված ռեանիմացիա կապրի եւ հուսամ որ սրանկության վտանգի ինստիտուտը եւս կգործադրվի եւ ոչ բոլոր դեպքերում մենք ունենանք այն ինչը մենք սովորաբար ունենում ենք, այսինքն լուծարումներ։ Մի բան ասեմ ձեզ, որ ուղղակի տենց իմ այլի պրակտիկա է, բուկվալն մենք 3 շաբաթ առաջ մեր գործընկերներից հետ էի խոսում, ովքեր որ աշխատում են նահանգներում, ու տենց իրան հարցնում էի ինչն է ավելի ակտուալ դառնում հիմա, ու ինքը ասեց, որ հիմա ամենաակտուալ գործը այսպես կոչված սնանկությունն է, ոնց որ անգլերեն անվանում են chapter 11 filing, այսինքն 11-րդ գլխում, սնանկ ամերիկաներից 11-րդ գլուխը chapter, հենց ինքը սնանկության եւ վերակազմավորման մասն է, եւ բոլորը արդեն հաշվի առնելով են ինչ որ կատարվում է, շատ ակտիվորեն սկսում են ֆայլինգների նախապատրաստել, իմանալով, շատ քաջ իմանալով, որ այդ նախապատրաստումը այնուհետ ժամանակ է պահանջում, նրա համար իրանք այդ գործին մի քիչ ավելի այսպես ասած պատրաստված են դրան, այնպես որ ցավոք սրտի սնանկության վտանգը, այսինքն ի ուրախություն միգուցե սնանկության վտանգը չեր կիրառվի մինչ օրս, ցավոք սրտի պիտի կիրառվի։ Լավ, բարձրացեք փոթեթիկ մորատորիումի մասին, կմանրամասնեք, թե ինչ է իրենից ներկայացնում այդ գործընթացը։
Սանկցիա մորատորիումը ըստ էության, այսպես կոչվող սանկցիա գործընթացի այդ անկյունակարերից է, որը սանկցիա մասին օրենսդրությունը ասում է հետևյալը, բայց երբ որ դատարանը որոշում կայացեց, որ ընկերությունը սանկցիա վարույթ ունեցած սանկցիա գործը, այդ պահից ընկերության բոլոր վճարային պարտականությունները այսպես կոչված սառեցվում են, հա? Այսինքն սանկցիա պահանջների սառեցում է տեղի ունենում, ոչ ոք չի կարող պահանջ ներկայացնել եւ վճարում ստանալ։ Ընկերությունը այդ պահին այսպես կոչված սառում է, գտնվելով այն վիճակում, որը մենք գտնվում ենք միջև այդ գործընթացը, եւ այդ պահից գալիս է սանկցիան կառավարիչը սկսում է փորձել փոփոխել, փորձել լուծումներ գտնել, հաշվել ֆինանսական առողջության հնարավորություն կա թե չէ։ Նույն մեխանիզմը գործում է վտանգի ժամանակ եւս մորատորիումի ինստիտուտը որոշակյորեն գործում է, եւ այդ մորատորիումի ինստիտուտն հնարավորություն ա տալ այսպեսան սառեցնել պահանջը։ Այսինքն այդ պահին, երբ որ ձեր մոտ ինչ-որ մեկը եկավ մորատորիումի շրջանակներում, ասեց ինձ պետք է փոխտաս, դու կարող ես չվճարել, որտեղ օրենքը ձեզ չի պարտադրում, ընդ որում հակառակը ձեզ արգելում է այստեղ օրենքը, որ դու որևէ վճարում կատարես։ Բոլոր վճարումները կատարվելու են ֆինանսական առողջության ծրագրի շրջանակներում։ Հայաստանում կարիք կա օրենսդրական փոփոխությունների։ Կարծես արդեն այս անդրադարձանք սրան, բայց եթե լրացնելու։ Դե ինչպես ասեցի, ասենց ասեմ, անշուշտ կարծում եմ, որ այս փուլից հետո սանկցիա վտանգի ինստիտուտի հետ կապված որոշակի փոփոխության արժույթ կառաջանա, որովհետև դա առաջի անգամ կիրառվելու է հավանաբար այս ժամանակաշրջանում, եւ այդ օրենսդրական փոփոխությունները ստացան միշտ դրանց կարիքը կա, որովհետև ինչ որ հանգամանքներ փոփոխվում են, մարդկանց հարաբերություններ են փոխում, հարաբերությունների ձևաչափ է փոխվում, պետության վերաբերմունքը որոշակի հարաբերությունների նկատմամբ է փոխվում եւ այլն, հետեւաբար կարծում եմ, որ այդ կարիք կա օրենսդրական փոփոխությունների հասկացությունը ինքը այսպես է պերմանենտ։ Շատ լավ։ Ես միգուցե չեմ լսել այս մասը, բայց ով է պատրաստում առողջացման ծրագիրը։ Կա ինչ-որ պրակտիկա, թե ինչ կարգի առողջացման ծրագիր է հաստատվում դատարանի կողմից։ Ուզում եմ հասկանալ, որքան հայեցողություն ունի այստեղ դատարանը։ Ֆինանսական առողջացման ծրագիրը պատրաստում է ընկերության կողմից։ Ֆինանսական առողջացման ծրագիրը որոշակի պահանջների պետքա բավարարի, որոնք ռուսական օրենքում նախատեսված են։ Ես ուղղակի հաշվի առնելով եմ, որ շփվելու եմ ոչ իրավաբանների հետ, այլ ուզում եի կոնցեպտուալ, այսպես կոչված կոնցեպտուալ դիրույթում մնալ, հետո հնարավորություն տալ, որ ամեն մի գործընկեր անհրաժեշտության դեպքում ինքը ուսումնասիրի նայի, բայց ըստ էության ֆինանսական առողջացման ծրագիր պատրաստելու բեռը ընկերությանն է։ Չեմ կարող ասել, որ ինչ-որ հստակ ձևաչափ կա, որը պետք է ընկերությունը անպայման բավարարի, բայց այնուամենայնիվ առաջին հերթին ինքը պետք է լինի այս ուսուցիչ բազմակողմանի համապարփակ ընկերության նկատմամբ ներկայացող պահանջների, կանխատեսումների, հոսքերի, նորոգությունների եւ այլնի հետ մասը։ Հակալցում։ Հաշվի առնելով հարցերի ոչ լակոնիկությունը, ինձ թվում է մեզ հիմնական իրավաբաններ են միացել այսօր։ Կասեք, ինչ է լինում բանկի տոկոսների հետ, եթե իմ ընկերությունը գնա սնանք, հավանաբար դառնա ճանաչվի սնանք։ Եթե ընկերությունը գնացնենք բանկի տոկոսները մորատորիումի շրջանակներում սառուցում են, այդտեղից արդեն պետք է հասկանալ բանկի պահանջը, այսպես կոչած ապահովված է, թե ապահովված չէ, բանկը ուզում է մնա սնանկության գործընթացում, թե ուզում է դուրս գա սնանկության գործընթացից եւ բավարարում ստանալ գրավի առարկայից եւ այլն, այդտեղ արդեն ծանրը, այդտեղ արդեն ճանապարհները տարբեր են։ Շատ լավ։ 15.3 հոդվածը սահմանում է Պարտապանի սնանկության վտանգի դիմումի քննարկման կարգը, ըստ որի ի թիվս այլ պայման պահանջների սահմանվում է պարտատերերի համաձայնությունը ֆինանսական առողջացման ծրագրին կամ առնվազն 60% պահանջի իրավունք ունեցող պարտատերերի հավանությունը։ Հարց. Արդյոք քննարկվող ֆինանսական գործիքն այնուամենայնիվ ընդամենը տեսլական է եւ խիստ սուբյեկտիվ, ուստի այն առ այսօր չի աշխատում։ Ինչ առաջարկություն ունեք այս գործընթացը տեսականից իրավակիրար դարձնելու վերաբերյալ։ Շնորհակալություն Արմեն Հարությունյանից ձեր հարցը։ 15.3-ը կճշտեմ, հիմա ուղղակի որ ձեր ժամանակը բոլորի չծավսեմ կնայեմ, բայց գլոբալ առումով ֆինանսական ուղղակի չհասկացեց, քննարկող ֆինանսական գործիքը ընդհանրապես տեսական, հա, խոսքը երևի սնանկության վտանգի մասին է։ Այո, այո, ու ինչ կա արդյոք առաջարկ, ինչ որ ձևով ավելի կիրառելի դարձնել այն, քանի որ մինչ օրս չի կիրառվել։ Դասեք, միգուցե կա այդ առաջատար իրավագիտական պրակտիկայից է գալիս, որ դատավորները պետք է հակված լինեն, ոնց որ ընկերություններին տանին դեպի այդ կողմ, որ իրենք առողջանան։ Դա առաջինը։ Երկրորդը,
գործընկերները պետք է հասկանան, որ այդ ճանապարհով ընկերությունը վերականգնելով ըստ էության շատ ավելի ձեռնտու է իրենց, քան իրենք տանեն ընկերությանը սննկացման, հա, լուծարման ըստ էության եւ ակտիվ ներբրկանքը։ Շատ սուբյեկտիվ է, բայց կարծում եմ, որ կլինեն ընկերություններ, ովքեր որ այսպես ասած մաքուր դաշտում են աշխատում, որոնց շատ հեշտ կլինի, ավելի հարմար կլինի այս process-ը։ Հուսամ, որ դա շատ մակերեսային զգում եմ, որ շատ մակերեսային եմ պատասխանել, ուզում եմ ավելի պրակտիկ ինչ-որ օրինակներ բերեմ, բայց օրինակ ես իմ դեպքում ունեցել եմ, մի պրակտիկա ունեցել եմ դեպք, որ ընկերության սեփականատերը ուզում էր, հա, ֆինանսական առողջացում ունենալ, ֆինանսական առողջացման բանով անցել, բայց գործընկերները, մի քանի բանկեր իրա չպայմանավորվեցին, եւ չպայմանավորվելու արդյունքում չուզեցին իրար հետ խոսել, չուզեցին իրար հետ պայմանավորվել, իսկ գործընկերը այդ ժամանակ այս սնանկության վտանգի կոնցեպտը չուներ, որով որ բոլորին կբերեր, կհասցներ, այսպես կոչված կկանգնացներ ինչ որ փաստի առաջ, որ իրենք ստիպած ֆինանսական առողջացման ծրագիր կնարկեն։ Եվ ըստ էության, այստեղ պետք է հասկանալ հետևյալը, դատավորի դերակատարությունը շատ մեծ է, դատավորը եթե հավատում է, որ ֆինանսական առողջացման ծրագիրը լավն է, ապա ինքը այնուամենայնիվ իմ կարծիքով զուտ իր հեղինակության տեսանկյունից ֆունկցիա ունի համոզելու կամ ընկերություններին, կրեդիտորներին համոզելու, որ սա լավ ճանապարհ է, սա լավ լուծում է։ Հաճախ հաջորդում։ Շնորհակալություն։ Բարև ձեզ, շնորհակալ եմ ինֆորմացիայի տրամադրման համար։ Ինչ հետաքրքիր է, կա արդյոք հնարավորություն, ինչ որ կայք, պրակտիկ ճանոթանալ որևէ կազմակերպության առողջացման ծրագրին, հասկանալ ինչքանով է հաջողվել առողջանալ ընկերությանը, թե դա շատ գաղտնի process է եւ հնարավոր չէ իմանալ։ Շատ լավ հարց է, ճիշտ է, չեմ կարող այդ հարցին պատասխանել։ Ես նիվ ֆայլերում ունեմ առողջացման ծրագրերը, վստահ չեմ, ավելի ճիշտ վստահ եմ, որ չեմ կարող կիսել։ Ինքներս մետ կնայեմ, ես կամ գործընկերներին խնդրեմ կնայեմ, եթե ինչ-որ մի հատ այնպես կայք լինի, որտեղ որ ֆինանսական առողջացման ծրագիրը լինի, անպայման կկիսվենք։ Միգուցե նույնիսկ հնարավոր է, տեղեկ չեմ, միգուցե օրենքով այդ ֆինանսական առողջացման ծրագիրը գաղտնի լինի, չեմ կարող ասել, պետք է ճշտեմ։ Շատ լավ, լրացուցիչ անին ուղղակի հուշենք, եթե կարիք լինի հետագայում կապնեմ նորից։ Ամեն դեպքում, եթե 4 տարի է ինստիտուտը ընդգրկված է օրենքում, սակայն դեռևս անգամ մեկ տնտեսվարող սուբյեկտ չի դիմել սնանկության վտանգի ինստիտուտին, դա արդեն իսկ նշանակում է, որ օրենքը դեռևս այդքան էլ ճկուն չէ։ Հարց, կոմենտ։ Միգուցե, բայց եկեք մի ուրիշ պրիզմա էլ կա, մեկ ուրիշ պրիզման կարող լինեմ, որ դրա կարիքը չի եղել։ Ես օրինակ գիտեմ դեպքեր, երբ որ հաճախորդները կամ մեր կամ մեր գործընկերների հաճախորդները վտանգի ինստիտուտը շատ բան դիտարկել են։ Ուղղակի ասում եմ, վերջի մի քանի տարի ոնց որ առանձնապես դրա կարիքը չի եղել։ Կարծում եմ, որ այս ինստիտուտը կգործարկվի շուտով, աշվի առնելով այն, որ մենք ինչ որ մի փուլ ունենք գտնվում, որ ակնհայտորեն ընդգնում է ֆինանսական ճգնաժամ, այսպես կոչված, կամ տնտեսական ճգնաժամ սահմանման տակ, եւ հետեւաբար կլինեն ընկերություններ, որոնք որ ցավոք սենք կանան կամ կգտնվեն ցնողության եզրին։ Այնպես որ միգուցե չհամաձայնվեմ, որովհետեւ չեմ հիշի, ես մենք մեր պրակտիկայում երբևէ չենք ունեցել դեպք, երբ որ մեր հաճախորդը գա մեզ ցնողության վտանգի հետ կապված խորհրդատվություն ստանա, մենք դիմենք ու ինչ-որ բանից դժգոհ ենք։ Ուղղակի պարզապես չեն եկել, նույնիսկ եթե սցենարները քննարկել ենք իրանց հետ, իրանք սովորաբար գնացել իրանց գործընկերների հետ ինչ-որ պայմանավորվածություն են ձեռք բերել։ Իսկ ֆինանսական առողջացման ծրագիրը պատրաստելիս պարտատերերի կարծիքը որևէ կերպ հաշվի առնվելու է, հնարավոր է դա բողոքարկել։ Ֆինանսական առողջացման ծրագիրը այլ հավասար պայմաններում սնանկության գործընթացում անշուշտ պետք է պարտատերերի համաձայնությունը ստանա։ Սնանկության վտանգի դեպքում ճիշտ ասած շատ չեմ հիշում, արդյոք պետք է պարտատերերի համաձայնությունը ստանալ թե չէ, որովհետև իմ կարծիքով իմ հիշելով չէ եւ ամբողջ բանը բեռը ըստ էության գնում էր դատավորի վրա, բայց այդ հարցին էլ պատասխանեմ, անպայման ճշտեմ պատասխանեմ ամենին։ Շատ լավ։ Ինչ որ առանձնահատուկ կարգավորում կա սնանկության վտանգի վարույթում, սնանկության վտանգի հետ համեմատ։ Ճիշտ ասած չհասկացա, երևի սնանկության վտանգի։ Հավանաբար սնանկության ընթացքի երևի թե վարույթի եւ սնանկության վտանգի հետ համեմատ։ Դե ինչպես ասեցի, սնանկության վտանգը ինքը ընդամենը ֆինանսական առողջացում ենթադրող process-ը, իսկ սնանկության վտանգը, սնանկությունը ինքը թե առողջացում եւ թե լուծարում, երբեմն երկուսն էլ, սկզբից առողջացում հետո լուծարում, երբեմն մենամիան լուծարում, չգիտեմ։ Եվ անշուշտ շատ ավելի բարդ եւ
բազմակողմանի ու բազմաշերտ process-ը ցանկությունը քան սանկցիան վտանգը եւ կարծում եմ որ սանկցիան վտանգը ոնց որ ասեցի դա այսպես կոչված այդ light տարբերակն է սանկցիան։ Չէ՞։ Պարտադիր է, որ սնանկության վտանգի կանխատեսումը լինի երրորդ անձի կողմից հաստատված, թե հնարավոր է նաև ընկերության աշխատակիցը տա այդ կանխատեսումը։ Երրորդ անձի կողմից տրված արդյոք ավելի մեծ ապացուցողական ուժ կունենա։ Տեսեք, այլ հավասար պայմաններում ընկերությունը պետք է այսպես կոչված այդ վտանգը կանխատեսի, եթե երրորդ անձ լինի, բնականաբար ավելի հիմնավոր կլինի, դա, եթե ընդենք մենք ներգրավում ենք պայմանական մեր ինդուստրիայում գործող ինչ-որ մի հատ պրոֆեսիոնալ ընկերությանը կամ ինչ-որ ասոցիացիա եւ այլն, կամ ինչ-որ մի հատ հայտարարության վրա են հիմնվում մի հատ հեղինակավոր կազմակերպության կամ կառույցի, որ ասում է, որ հետեւյալն են մեր այսպես կոչված կանխատեսումները, հա, չգիտեմ, շուկայի կամ միջավայրի, եւ հետեւաբար մենք կարծում ենք, որ այսպես կլինի, որից հետո ընկերությունը իր եզրահանգումներն առնում կանխատեսումները համապատասխան համակարգում։ Պարտադիր չէ, բայց ցանկալի է, եթե ունենք հեղինակավոր ինչ-որ մի աղբյուր։ Ես կարծում եմ, որ առաջացման գնալու համար պետք է մասնագիտացած դատարան ունենանք եւ տեղյակ եք արդյոք այդ ուղղությամբ որևէ գործողություն տարվում է թե ոչ։ Մտահոգությունը սայն է, որ դատարանների համար կարող է անհասկանալի լինել։ Տեսեք, իրականում ինքնավարության դատարան գույություն ունի եւ ֆինանսական առողջության դատարան գույություն ունի, բայց ինքնավարության դատարան գույություն ունի կամ դատավորներ, ովքեր զբաղվում են սանկցիան գործերով, եւ առհասարակ այդ մասնագիտացված դատարանների ինստիտուտը ինքը բարբերաբար դրա քննարկումը բարբերաբար գնում գալիս է, դա նույնիսկ ախված է, դա եւս ախված է ծավալը։ Անշուշտ ցնանկության գործընթացը ինքը որոշակի այլ էքսպերտիզա է պահանջում, որովհետեւ ի տարբերություն այն դեպքերի, երբ օրինակ որոշակի գործ է դատավորի վարիթում գտնվում, որը կոնկրետ իրավիճակում ինչ-որ մի հատ լուծում է պահանջում, հա, ցնանկության դեպքում խոսքը ավելի շատ այսպես կոչված պերմանենտ process-ի մասին է, որ հատկապես եթե մենք խոսում ենք օրինակ ֆինանսական առողջության մասին, դատավոր այնուամենայնիվ պետք է բավարար փորձ գիտելիք եւ ինֆորմացիա ամենակարևորը ունենա, որպեսզի կարողանա որոշում կայացնել, արդյոք այն ինչ որ առաջարկվում է ինքը իրականությանը մոտ է եւ կարա տեղանա թե ոչ։ Հետեւաբար ես անձամբ կարծում եմ, որ սրանցքան դատավորներ անհրաժեշտ են, ես անձամբ կարծում եմ, որ ավելի շատ շեշտը պետք է դրվի ֆինանսական առողջացման վրա, ես անձամբ կարծում եմ, որ միգուցե օրենք փոխելը առաջի անհրաժեշտությունը չի, բայց դատավորների եւ կառավարիչների տրեյնինգը դա կարևոր է այդ առումով, եւ ընդհանուր քաղաքականությունը բիզնեսին, բիզնեսների նկատմամբ մոտեցումը այն պատի լինի։ Հիմա տեսեք, եթե մենք ենթադրենք, խոսում ենք սրանցքան վտանգի մասին, որը միայն եւ միայն ֆինանսական առողջացման ծրագիր է ենթադրում, ապա այդ կուլտուրան ֆինանսական առողջացմանը դեպի ձևավորվելու է, որովհետեւ սրանցքան վտանգի մասին մտածելիս երբեք չեք մտածում լուծարման մասին, մտածում եք միայն ֆինանսական առողջացման մասին։ Եվ հետեւաբար այդ նախասնանկության, հա, այդ նախասնանկության process-ը ինքը ձեզ հնարավորություն է տալիս, երկրի հնարավորություն կտա նաև այդ սնանկության վտանգի եւ ֆինանսական առողջացման կուլտուրան ձևավորել, որը նաեւ ստիպելու է ձեզ բիզնեսի գործընկերներին, բանկերին, չգիտեմ, պետական մարմիններին, այլ գործընկերներին, կրեդիտորներին, այնուամենայնիվ այդ ուղղությամբ մտածել եւ փորձել հասկանալ, թե ինչքանով է դա էֆեկտիվ։ Հիմա եթե փորձը ցույց տա, որ ժամանակի ընթացքում կան որոշակի խնդիրներ եւ վստահ եմ, որ դրանք կլինեն, այդտեղ արդեն այդ օրենսդրական փոփոխությունների հարցը կառաջանա, միգուցե պետք է շտկվի, բայց այնուամենայնիվ չկա իմ կարծիքով որևէ օրենք, որը որ այսպես կոչված կատարյալ կարգավորում է բոլոր հարաբերությունները, որովհետև ինքը միշտ ավելի ուշ է, ավելի շուտ է ընթովել, քան իրավիճակը, որը վրա է հասել, իսկ այդ իրավիճակը, որը վրա է հասնում, հանգամանքները կան, որոնք որ օրենսդիրը բնականաբար կարող հաշվի չառնել, երբ որ այդ օրենքը մշակում է, այնպես որ այսինքն պետք է մի քիչ այլ կերպ վերաբերվել, պետք է դիտարկել այդ հնարավորությունը, տեսնել արդյոք, եթե դուք ինքներդ տեսնեք այդ առողջացման հնարավորությունը, ինչու՞ չգնալ այդ ճանապարհը։ Միգուցե դուք ֆինանսական առողջացման ծրագիրը պատրաստելու ժամանակ, նույնիսկ այս բանի պատրվակով, հա, սնանկության վտանգի, դուք հասկանաք, որ ընկերությունը չի կարա վերականգնվի տարբեր պատճառներով, կամ երբ որ դուք հասկանաք, որ հա, ընկերությունը իրականում լուրջ շանսեր ունի, եւ ես ունեմ ընդհանուր երկու գործընկերում հետ պետք է խոսեմ, դուք այդ ֆինանսական առողջացման ծրագիրը ձեր ձեռքի տակ ունելով դրանք ձեր գործընկերների հետ խոսեք, փորձեք իրենց համոզել, ու արդեն նրանք հիմնավորումներ փաստաթղթով, թե ինչ է կարծում, որ սա ինչու սա կարա
ասեցյան ընկերությունը փրկի։ Նոր հետո եթե ինչ-որ պայմանավորությունը չգա կամ միգուցե հենց այդ սցենարը պայմանավորը գործ ընկերոջի դեպ գնաք ծառայության վտանգի ճանապարհով։ Ընդ որում ասենք ես հետևալը մի կար շատ կարևոր նյուանս իրս, երբեմն գործ ընկերներին, կրեդիտորներին ծառայության վտանգի ինստիտուտը կարող է ձեռ տալ, որտեղ եթե իրենք գործ ընկերային են վերաբերվում ընկերությանը, եւ ընկերությունը ունի այլ կոնտրագենտներ, որոնք գործ ընկերային չեն, այդ ժամանակ ընկերությունը գործ ընկերային վերաբերող ընկերություն, այսպես friendly partner-ը, ինքը շատ ավելի մեծ հակվածություն կնանա ծառայության վտանգի կոնտեքստում այդ գործողությունն անել, որտեղ այնտեղ կա հստակ ֆինանսական առողջության ծրագիր եւ այդ prisoner's dilemma-ն իրան վնաս չի աշխատելու, այնպես որ դա էլ հաշվի առեք, որ եթե դուք ունեք գործընկերներ, գործընկեր պարտներներ, որոնք իրոք գործընկերային են ձեզ վերաբերում, դուք կարող եք հենց իրենց հետ խոսելով պայմանավորվել այդ ֆինանսական առողջության ծրագիրը իրանց համար էլ հավանաբար հասկանալի դարձնելով գնալ այդ process-ին։ Շնորհակալություն։ Սնանկության վտանգի վարույթը կարող է վերաճել սնանկության վարույթի։ Այդպիսի մեխանիզմ կա, թե առանձին վարույթներ պետք է լինեն։ Դե եթե ես ճիշտ եմ հիշում, օրենք ասում է հետևյալը, որ եթե սնանկության վարույթի ընթացքում, սնանկության վտանգի վարույթի ընթացքում գալիս են ընկերության սնանկության հատկանիշներ, հա, այդ ժամանակ ընկերությունը կարող է գնալ սնանկության, հա։ Այսինքն եթե մենք այդ process-ում տեսնենք, որ մի ֆինանսական առողջության ծրագիրը չի աշխատում, այլ ընկերությունը սնանկության հատկանիշները ձեռք բերել, ձեռք է բերում, այդ ժամանակ արդեն այսպես ոչած մտնում ենք լրիվ սնանկության փուլ։ Պետք է հիշել, որ սնանկության վտանգի ինստիտուտը հենց այդ հիմքերի իհայտ գալու կանխելն է, ոչ թե դրանց իհայտ գալը որոշակյորեն, դրանց իհայտ գալուց որոշակյորեն պաշտպանվելը։ Շատ լավ, մենք կարծես սպառեցինք հարցերը, Ալեքս ջան, շատ շնորհակալություն, շատ հետաքրքիր քննարկում էր ու ես ինքս իմ համար շատ բան բացահայտեցի սնանկության վտանգի գործընթացի մասով, ինչ չէի իմանում։ Շատ շնորհակալություն, շնորհակալություն, բոլորին շնորհակալություն։ Օգտակար եղավ նաև մեր մասնակիցների համար։ Հետագայում ես հիշեցնեմ, որ դուք կարող եք նորից վերանայել, եթե ինչ-որ բան կուզենաք վերհիշել, այս վեբինարը մեր YouTube-յան էջում, ահա BS Armenia Edge-ի YouTube-ի ալիքը, որ բացեք, այնտեղ մեր բոլոր վեբինարները կտեսնեք։ Եթե դեռ չեք գրանցվել մեր մյուս վեբինարներին, մենք վաղվանից շարունակում ենք նորից վեբինարների շարքը, bso.am կայքից խնդրում եմ մտեք եւ նորից գրանցվեք մեր վեբինարներին, վաղը խոսելու ենք թվայնացման մասին եւ խոսելու ենք online marketing-ային գործիքների մասին։ Եթե ձեզ ավելի հեշտ է Facebook-յան էջից, ապա Business Support Office էջից եւս կարող եք մտնել եւ նորից գրանցվել։ Ալեքս ջան, նորից շատ շնորհակալ եմ։ Ձեր շնորհակալություն։ Մնա առողջ, մնացեք անվտանգ, հարգելի մասնակիցներ, բոլորդ մնացեք անվտանգ եւ հետեւեք մեր վեբինարներին, վստահ եմ կստանաք շատ կարեւոր եւ հետաքրքիր տեղեկատվություն։ Ստեսություն։ Շատ լավ, ստեսություն։ Ստեսություն։